Հիմա հիշեցի, թե ոնց էի ամբողջ մարմնով դողում, որ պիտի խաղամ նույն բեմի վրա, որտեղ խաղացել են մեծ ընկար Պաշտոնյան. Մի օր նկարահանման ժամանակ ես սկսեցի լաց լինել. Այսօրվա թատրոնը ինչ խնդիրներ ունի? Սա շատ ցավոտ թեմա է, տանը մենակ ձայնով լաց եղեք, սրբեք արցունքները, ժպտացեք ու ասեք վերջ. Թողեցի անցյալում, արցունքների հետ գնաց բոլոր պատվաները։ Սովորություն, որը միշտ ունեք բեմ բարձրանալուց առաջ։ Ասում եմ, խնդրում եմ, ու ինքը ինձ օգնել է և կօգնի։ Ընտրած մասնագիտությունը ապրեցնում է Անի Քոչարյանին։ Դերասանուհին ասում եմ, երբեք չի փոշմանել, որ ընտրել է այդ ուղին։ Տարիներ շարունակ ստեղծագործում է, վայելելով հանդիսատեսի սերն ու հարգանքը։ Դեռ վաղ հասակից ինձ ասում են, որ պետք է դերասանուհի դառնամ, այսինքն երևի արդեն ինչ-որ բան նկատում էին իմ մեջ։ Հետո ստացա երաժշտական կրթություն, սկսեցի երգել, դպրոցում խմբակների, միջոցառումների, ելույթներ, այդպես հասկացա, որ չէ, ես սիրում եմ դա, այդպես ստացվեց, որ ընտրեցի այս մասնագիտությունը, որի համար չեմ զղջում, որը ինձ այսօր ապրեցնում է, ես նույնիսկ այդպես կարող եմ հանգիստ ասել։ Դուք շատ սիրված դերասանուհի եք։ Շնորհակալ եմ։ Եվ տարիներ շարունակ զարդարում եք բեմը, դրական էմոցիաներ եք փոխանցում ձեր հանդիսատեսին։ Հիշում եք ձեր առաջին ներկայացումը։ Նախ շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի համար։ Առաջին անգամ մասսայական տեսարանով եմ դուրս եկել բեմ, դա ինձ համար տոն էր։ Չեմ հիշում պարզապես, դա 95 կամ 96 թվականներին էր, երբ բեմադրվեց Ուշլինին Արտեմի Այվազյան, Ուշլինին ներկայացումը, ես այնտեղ դուրս եկա մասսայական տեսարանում, եւ դա իմ առաջին երջանկությունն էր, որից հետո արդեն ընդհանրապես մի 1-2 տարի կամ 1-2 տարի կարծեմ հետո արդեն ինձ տվեցին այդ նույն ներկայացման մեջ հերոսուհու կերպարը, ես խաղացի Նազիկ, դա եղել է իմ առաջին դերը, միանգամից հերոսուհու կերպար, ինձ վստահեցին, ես հիմա հիշեցի, թե ոնց էի ամբողջ մարմնով դողում, որ պիտի խաղամ նույն բեմի վրա, որտեղ խաղացել են մեծ ընկար Պաշտոնյան, Սվետլանա Գրիգորյան, Մելինե Համոնջյան և էլի շատերը։ Անի, ըստ ձեզ, դերասանը ժամանակի ընթացքում է սիրվում, թե որևէ կոնկրետ դերով մխվում է մարդկանց սրտի մեջ։ Կան դերասաններ, ովքեր կարող են իրենց ամբողջ կյանքում մի լավագույն կերպար ունենալ, բայց խաղացած լինեն շատ կերպարներ, և ֆիլմում, և թատրոնում, բայց հիշվեն և մնան իրենք հենց այդ կերպարով, որովհետև դա լինի իրենց կյանքի ամենալավագույնը, որը բերի և ճանաչում, և սեր, և, հա։ Իմ պարագայում ես երկար տարիներ խաղացել եմ թատրոնում, բնականաբար ճանաչել են ինձ թատրոն եկող հանդիսատեսը, իմացել են իմ դերերը, բայց այդպես համընդհանուր ճանաչում բերում է էկրանը։ Դուք սիրված դերասանուհի եք, այո, ոչ միայն թատրոնից, այլ նաև սերիալներից և ֆիլմերից։ Խնդրում եմ, կասեք, ինչպես ստացաք առաջարկ նկարահանվելու նաև այդտեղ։ Ուրեմն այսպես, Armenia TV-ում կրկնօրինակումներ էի անում ժամանակին, բրազիլական սերիալներ կային այն ժամանակ, հիշում եք, ես հայերեն կրկնօրինակումներ էի անում, ոչ միայն սերիալներ, հետո արդեն նաև մուլտֆիլմեր, գեղարվեստական ֆիլմեր, հենց Armenia TV-ով, բավականին երկար ժամանակ ես այդ դուբլյաժ ասածը, նաև տանիրովկաներ եմ արել, այդտեղ աշխատում է և մի գեղեցիկ օր ինձ հրավիրեցին, ղեկավարը հրավիրեց և ասաց, որ ձեզ ուզում ենք այ
այսպեսի կերպար տալ, դա հարևաններ, սերիալներ։ Ինչու, դրանից առաջ ես էլի նկարվել էի, փոքրիկ մանրապատումներ, շատ ավելի վաղ նկարվել էի մի նորտարվա գիշերվա համար հատուկ, Լուսահոգի Մարկ Սաղաթելյանը նկարեց մի ֆիլմ, որը այդպես էլ մի անգամ այդպես գնաց եթերով, կար այդպիսի հեռուստատեսություն, TV5 հեռուստատեսությունը, տնօրենն էր Մարկ Սաղաթելյան և նկարեց այդ ֆիլմը նոր տարվա գիշերմա համար, դա եմ նկարվել դրանից առաջ մանրապատումներ, էլի փոքրիկ-փոքրիկ բաներ եղել են, բայց կոնկրետ երկարատև և սերիալային առաջարկ, որ ինձ բերես ճանաչում, դա հարևաններ, սերիալներ, կարծեմ 2007 թվականներ, 6 կամ 7, չեմ հիշում, դա դարձավ իմ, այսպես ասած, հեռուստատեսությունում լինելու այդ կարիերայի սկիզբը։ Անի, որպես դերասանուհի, ինչ դժվարությունների եք բախվել ձեր կարիերայի ընթացքում։ Ես չեմ սիրում դժգոհել և բողոքել և վատը ասել, բացարձակ, պարտ տիրոջը և շատ վատ կլինի, եթե մենք մեր կյանքում չունենանք բարդություններ։ Բնականաբար ես էլ ունեցել եմ այդ բարդությունները, ես չեմ ուզում խոսել դրանց մասին, միայնք ասեմ այսքանը, որ երբ տղաս փոքր էր և ես նկարահանվում էի, այդ ընթացքում ես նաև թատրոնում էի, մի պահ եղավ այդ նկարահանումների ընթացքում ես ուղիղ եթերում բարի լույս ծրագիր էի վարում, նույն այդ ընթացքում ես անում էի այդ կրկնօրինակությունները, այսինքն վասքս այնքան շատ էր, ես գրեթե տանը չէի լինում, ու մի օր նկարահանման ժամանակ, գիշերը ժամը 4-ն էր երևի արդեն, որ հոգնած ու քնում ես արդեն, բայց առավոտյան պիտի ուղիղ եթերում լինես, որից հետո ունես լիքան անելիքներ, ես սկսեցի լաց լինել, մեր պոմրեժը մոտեցավ, ասեց, հոպան չի պատահել, ես ասեցի, որ կարոտել եմ բալիկիս, դա և ինձ տվել է և ես ինձ տարել է, շատ է տարել, բայց պարկ տիրոջ է, ես շնորհակալ եմ, որովհետև ինձ տվել է անծանոթ մարդկանց սեր, ճանաչումը, իմ աշխատանքը, իմ այդ քրտնարջան, ամ մինչև թեկուզ գիշերվա, 3-4-ը նույնիսկ եղել է Լուսադեմ, արժեր, արժեր։ Իսկ ինչ խորհուրդ կտաք կանանց, ինչպես համատեղել այդ երկու կյանքը, աշխատանքը և ընտանիքը։ Գիտեք, կարծում եմ կինը ամեն ինչ կարող է անել, կինը կարող է համատեղել, կինը կարող է հաղթահարել, կինը կարող է ցանկացած դժվարություն իր ուսերի վրա դրած տանել, կինը շատ ուժեղ է եղել, մենք ասում ենք փխրուն, այո փխրուն է և մեր ժամանակ շատ ուժեղ, կարող է։ Անի, կարող եք նշել Անի Քոչարյան դերասանուհու ուժեղ և թույլ կողմերը։ Իմ ամենաուժեղ կողմը այն է, որ ես երբեք ցույց չեմ տալիս իմ թույլությունը, իմ թույլ կողմը, դա արդեն մեծ ուժ է պետք դրա համար։ Այո։ Կասեք, այսօրվա թատրոնը ինչ խնդիրներ ունի և դուք որպես վաստակաշատ դերասանուհի ինչ լուծումներ եք առաջարկում դրա համար կամ ինչ եք կարծում, ինչ կարելի է փոխել, որպեսզի լինի ավելի լավ այսօրվա դերասանի կյանքը։ Նախ, այն աշխատավարձով ու այսօր ներեցեք, նորից եմ ասում, չեմ սիրում լացել, չեմ սիրում վատ բաներից խոսել, բայց սա շատ ծավոտ թեմա է, այն գումարը, որ այսօր դերասանը վաստակում է թատրոնում, ես ուզում եմ շեշտել հատկապես տղամարդիկ, դերասանը, ոչ թե դերասանուհիներ, այլ դերասանը ով ունի ընտանիք, ով ունի երեխաներ, ով ունի կին և ինքը պետք է կարողանա, հա, պատասխանատուն է այդ ընտանիքի, այդ գումարով շատ դժվար է այսօր,
ապրելը։ Այդ իսկ պատճառով դերասանները, դերասանուհիները, ինչու միայն դերասան, դերասանուհիները, երգիչները, մեր նույն բալետի, մենք ունենք մեծ բալետի խումբ, այդ նույն պարողները մի քանի տեղ բազում են, որպեսզի կարողանան այսօր իրենց կարիքները հոգալ։ Եթե նույն այդ արտիստները վարձատրվեին այնքան գումար, որ չվազեին մի քանի տարբեր տեղեր, այլ լինեին կոնկրետ այս թատրոնում է քո անելիքը, դու առավոտից երեկո պիտի մնաս այստեղ, պիտի աշխատես քեզ վրա, պիտի զբաղվես քեզանով, իհարկե մենք դա անում ենք էլի, փորձեր կան, փորձերից հետո կան երաժշտական մասի փորձեր, պարային մասերի փորձեր, մենք դա անում ենք, բայց դրա հետ մեկտեղ մենք դերասանները վազում են նկարահանման, մյուսները վազում են յուրաքանչյուրը մի քանի տեղով, որպեսզի կարողանան, այսօր բոլորս գիտենք, դա թաքցնելու բան չէ և այնպես չէ, որ ես հիմա բացահայտում արեցի։ Կարծում եմ պետք է դրա վրա ուշադրություն դարձնել, որովհետև այսօր ունենք շատ լավ դերասան, դերասանուհիներ, մենք այսօր ունենք շատ հրաշալի, շնորհալի երիտասարդներ։ Ես շատ կուզենայի բարելավ բեր այդ հարցը, որպեսզի այն նվիրյալները, ովքեր կան, օրինակ ես ինձ և իմ պակալենիայի և ավելի մեծ և ավելի և այսօրվա երիտասարդներին համարում եմ հերոսներ, մենք նվիրյալներ ենք, անկախ այդ գումարից մենք երբեք չենք, ես չեմ թողնի իմ տունը, սա ինձ համար իմ տունն է, ես այստեղ մեծացել եմ այս թատրոնը, ես այս թատրոնի բոլոր անկյունները անգիր գիտեմ, ես երբեք չեմ թողնի իմ տունը, ինչպես չեմ թողնի իմ հայրենիքը, ես դա չեմ անի, իմ տեսակն է դա, բայց ես կցանկանայի, որ թող բարելավ վեր դերասանների վիճակը, գոնե այդ երիտասարդների, որովհետև ուզում են ընտանիք ստեղծել, ուզում են օգտվել շատ շատ բաներից, որոնք այսօր իրենց համար անհասանելի են։ Անի, ֆինանսական պահը շատ հասկանալի է, իսկ ըստ ձեզ ժամանակակից դերասանը հանուն ինչի է պայքարում։ Յուրաքանչյուր արտիստ ուզում է աշխատել, ուզում է խաղալ, մեկը ուզում է խաղալ իր սիրած դերը, մյուսը ուզում է խաղալ իր երազած դերը, մեկը պայքարում է, որ գոնե լինի թեկուզ այդ էպիզոդիկ ինչ-որ անկյունում կանգնել, բայց բեմում լինել, ամեն մեկը իր ձգտումն ու ցանկությունը լինի, կյանքը ինքն իրենով պայքար է, այ դուք ասում եք պայքարում, նախ մենք ամբողջ կյանքում պայքարում ենք ապրելու համար, առաջին հերթին մենք ուզում ենք ապրել։ Ինչ խորհուրդ կտաք սկսնակ դերասաններին, մարդկանց, որոնք առաջին քայլերն են կատարում այս ասպարեզում։ Երբեք հուսախաբ չլինել, երբեք զենքերը վայր չդնել, եթե գալիս է մի պահ, որ զգում ես ամեն ինչ վերջացած է, բարձր մի հատ, լավ, տանը մենակ, ձայնով լաց եղեք, սեփեք արցունքները, ժպտացեք ու ասեք, վերջ, թողեցի անցյալում, արցունքների հետ գնաց բոլոր պատվաները, ու շարունակեք գնալ ձեր նպատակի ետևից։ Կա որևէ ռիտուալ, որ դերասանուհի Անի Քոչարյանի հետ է ամեն անգամ բեմ բարձրանալիս, սովորություն, որը միշտ ունեք բեմ բարձրանալուց առաջ։ Նայեք, թատրոնը ինքը կենդանի արվեստ է, դու բեմ ես դուրս գալիս և խաղում ես քո դերը, թեկուզ տարիներով խաղացած դերը, այդ օրվա առաջին և վերջին անգամը, դու չգիտես ինչ կարող է լինել, կարող է վարկյանական քո ձայնը անհետան, կարող ես պահի դրությամբ քեզ լավ չզգալ, կարող ես պահի դրությամբ մոռանալ տեքստերը, մարդ ենք, չէ, ամեն ինչ կարող է լինել, ես ամեն անգամ մինչ ոտքս կհասնի բեմին, ասում եմ խնդրում եմ, ու ինքին ձոգնել է և կոգնի։
որովհետև մինչև վերջ հավատում եմ միայն Աստծո։ Միակը հավատում եմ առանց լուրը հավատում, այսպես ասեմ։